Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում մեկնարկում է Pan Armenian Expo 2024 միջազգային ցուցահանդեսը, որին իր հետաքրքիր տեսականին էր ներկայացրել Արիա Տեքստիլ ընկերությունը։ Ցուցահանդեսի այցելուներին եւ հյուրերին ընկերության ներկայացուցիչները պատմեցին, որ Արիա Տեքստիլը հիմնադրվել է 2017 թվականին։ Ֆաբրիկան ներկայացնում է հագուստի եւ աքսեսուարների արտադրություն, մոդելավորում, տպագրություն, ինչպես նաև ասեղնագործություն։ Մեր կազմակերպությունը ստեղծվել է 2017 թվին, սկսել ենք հիմնական շապիկներից, հետո շարունակել ենք տարբեր տեսակի հագուստներ արտադրել, նաև աշխատակիցների համար, մանկական հագուստներ, տղամարդու և կանացի։ Այս պահին այստեղ ներկայացված է տարբեր շապիկներ, հուդիներ, պոլոներ, մանկական շորեր, շոպերներ, էկոպայուսակներ, այսպեսին ասած, գինու պարկեր, նաև մեր նորույթը ունենք այսպիսի պայուսակներ, ինքը նոթբուքի, MacBook-ի, պապկաների համար։ Արիա Տեքստիլը օգտագործում է բարձրորակ նյութեր և ժամանակակից տեխնոլոգիաներ, որպեսզի յուրաքանչյուր արտադրանք լինի երկարակյաց և որակյալ։ Այս ամենից բացի, հաճախորդները կարող են պատվիրել հագուստ և պարագաներ իրենց ճաշակին համապատասխան։ Հիմնական մենք անհատական պատվերներ ենք ընդունում մեծածախ վաճառքների համար։ Մեր հաճախորդները կարող են լինել բանկեր, բժշկական ոլորտի աշխատակիցներ, ռեստորանային բիզնեսի մեջ, նաև կարող են իրանք օգտվել մեր հագուստներից։ Տարբեր գնային առաջարկներ ենք անում, որը հարմարավետ լինի մեր գործընկերներին և տարբեր կազմակերպություններին։ Արիա Տեքստիլն իրականացնում է կանացի, տղամարդու և մանկական հագուստի մոդելավորում և արտադրություն։ Ընդունվում են մեծաքանակ և անհատական պատվերներ ցանկացած լոգոտիպով։ Արիա Տեքստիլը տրամադրում է պրոֆեսիոնալ ծառայություններ և անհատական մոտեցում յուրաքանչյուր հաճախորդի։ Այս ամենի արդյունքում ընկերությունը վայելում է մեծ վստահություն և մշտապես արժանանում բարձր գնահատականի։